Օրերս ոստիկանության Բաղրամյանի բաժնի քրեական հետախույզներն ուժեղացված ծառայության ընթացքում Վանանդ գյուղի տարածքում ապօրինի որս կատարելու եւ ապօրինի զենք պահելու կասկածանքով ձերբակալել եւ բաժին են տեղափոխել Լենուղի գյուղի բնակիչ 36-ամյա մի տղամարդու։ Նրա մոտ եղել են որսորդական հրացան եւ ապրնակ տեսակի թռչուններ, որոնց որսը արգելված է։ Պարզվել է, որ տղամարդը որսորդ միության անդամ չէ, իսկ հրացանը փաստաթղթեր չունի։ Դեպքի արդիվ կազմված փաստաթղթերը ուղարկվել են Արմավիրի մարզային քնչական վարչության։ Հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավորության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։